ԵԲՏԱ նախարար Մխիթար Հայրապետյանը հայտնեց, թե Հայաստանում արհեստական բանականության այնպիսի գործարան կկառուցվի, որը արմատապես փոխելու է մեր տարածաշրջանի տեխնոլոգիական քարտեզը։ Ի դեպ, նույն կերպ Նիկոլն էլ 2018-ին էր ասում, թե հեսա այնպիսի գործարան կկառուցվի, որը մեր սաղ տնտեսությունը կփոխի արմատապես։ 7 տարի անցել է դրանից։ Մխիթարն ասում է, գործարանի համար կներդրվի կես միլիարդ դոլար, 2026-ին կկառուցեն։ Նիկոլն էլ կառավարության նիստում ներդրումը որպես փաստ է արդեն ներկայացնում ու ասում, բա ասում եք երկիրը կործանվում է, ներդրողները փախչում են, բա ուր է։ Ցանկացած մեկը, եթե խոսի փող ներդնելու մասին Հայաստանում, այն էլ շատ մեծ փող էր, պետք է նայել այդ խոսողի լրջությանը։ Նիկոլն ու իր խմբակը, երբ խոսում են 500 միլիոն դոլարանոց ներդրում բերելու մասին, կարծում եմ, կարելի է հռհռալ եւ անցնել առաջ։ Տեղացած ձյունը մաքրել չկարողացողները, անձրևը հեղեղ դարձնողները կես միլիարդ դոլարից են խոսում լուրջ